Brinjlava, որ այս իրավիճակում մենք հայտնվեցինք իշխանապողությունից հետո, երբ իշխանությունը փոխվել է եւ նույն առողջապահության նախարարի կազմակերպչական եւ մասնագիտական գիտելիքների մասով մենք ունենք բավականին հաջողված իրավիճակ եւ ես դա համարում եմ աշխատանքային, այլ ոչ թե քննադատական իրավիճակ, որովհետեւ այո, մենք պետք է ամեն ինչի մասին խոսենք, այո, մենք ամեն ինչ պետք է քննարկենք եւ քննադատենք, պետք է այդ ժամանակ, որպեսզի միշտ ամենանույնիս լավագույն արդյունքը հասցնենք էլ ավելի լավագույնին, որ ես հնարավորություն ունենամ, որպես բարձրաստիճան պաշտոնյա, ձեզ հիմա ասել, որ Հայաստանի Հանրապետությունը, ի տարբերություն աշխարհի մնացած երկրների, շատ-շատ երկրների ամենալավ դիրքերում է գտնվում, թե պարենային ապրանքների, թե համաճարակի վերահսկման առումով, տեսեք, հասարակ օրինակ բերեմ, շատ ու շատ երկրներ, տարբեր տարիքային կատեգորիաների մարդկանց նույնիսկ հիվանդանոց չեն ընդունում, իսկ մեր մոտ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիները բողոքում են, որ իրենց տանում են և 14 օր պահում են այս կամ այն թանկարժեք հյուրանոցում, այն պարագայում, որ օրինակ Իտալիայում 70 անձանց նույնիսկ հիվանդանոցը հաճախ չի ընդունում, և պարենային ապրանքների խնդիրներ մենք տեսանք, օրինակ, լուսանկարներ Ամերիկայի Միացյալ Նահանգների, Կալիֆոռնիա նահանգից մեր հայրենակիցները դրեցին։ Մի խոսքով չբերեմ այդ վատ օրինակները, թաքցնելու օրինակները, կարծում եմ ամեն ինչ լավ է և վստահեցնում եմ ձեզ, ամեն ինչ շատ լավ է լինելու, մենք դուրս ենք գալու այս ամենից շատ ավելի ուժեղ և շատ ավելի բան սովորած, քան նախկինում էինք։ Ես վստահ եմ, որ կտրուկ փոփոխություններ մենք կտեսնենք մինչև մայիսի երկրորդ կես, մայիսի երկրորդ կեսը մենք շատ ավելի լավ վիճակում կդիմավորենք վիրուսի առումով, իսկ կմոռանանք ընդհանրապես իր գոյության մասին, եթե ենթադրում եմ հաջորդ տարի, ոչ դրանից շուտ, ցավոք սրտի։